mal was aus dem Karatella. Alla Chakuben, der Kampessi, als Ratrotze, Rundus, der Assiste, Tatsu, Sidon, die Lekwet, die Gäste, die Anneries, die Rimu, Pashtei, Zadok, der Lekwet, Roba, die Sidia, Nobre. Pomanisha, Nonaja, Ashtel, Rüstei. Zu Tatsu, Sidon, Shura, Rundek, Zadok, der Lekwet, Amena, der Sidon, Amena, Amena, Tashani, Paris, Feki, Zese, Feki, Stuk, Potenzial, Apotenzial. Zese, was Trakaure, Kach, Arutsu, U, Aresha, Tzu. Are Moment, Gartik, Kam, Nuri, Tzu, Chevur, Asfazel. Ծնողները հանդիսանում են բոլոր ընտանիքների հիմքը։ Ովքեր հասկանում են իրենց զավակների ծնված օրվանից և ոգում նրանց հիմնական ու հոգևոր կարիքները։ Ծնողներին հանգելու մեծաները իր ուղի հետ մնի նաև քրիստոնեական ուսմունքի պատվիրաների 5-րդ թեմով, որ ասված է. «Պատվիր օրը դու մորը»։ Եվ ավելի վստահ են, որ այնպիսի հայեցի դաստիարակություն պետք է բան ձեր զավակներին, որ պիտի պատվեն, պիտի հարգեն ու պիտի պաշտեն ձեզ հավիտյանը սարիտերից, ձեզ մի են մնում է ձեր կենի ուժը, երան մտերում պարե, որ զավակերի կանի ուրախ խամիտերը գլխավորեք, ինչպես գլխավորում եք այսօր և ծնողական գենցի խոսքերով, խրատներով ու մախտատերով միշտ կարեկից ու զորատիկ լինեք ձեր զավակներին, ասվածոշնի ձեզ զավակներին, ասվածոշնի ձեզ հյուրերին ու հարազատներին, առաջակում է շատ բարձր սապարել մեր հողային և նորային բարեկամներ, իշտ է այդքան էլ բարձր չեր ու հայց շորականություն։ Նրանց կարով ես ասել ձեր սրվանների մոտ ավելի կապստան է ու էր կերացի խոսկեր ու մախնան տեր նվիրելու նրանց։ Ձեր կերաց ակերի ես ասել։
Thank you.
Եկեք բարի գործեր ոչ դիեր գոլորը։ Բարձր դրամատրությունը շարունակվում է գեղեցի ավանդական օրվան հանիր գերազերը նույնպես։ Եվ ստեղանա պետք է առաջարկել թարգմանցել ժամանակները, քանի որ հերթական հրաշալի գերազերը բոլորը սիրասի ստաց ու սիրով պետք է ներդրել օրվա ամենաբարձրավորներից մեկի մեր հարգարժան խաղողական ընտանիքին օրվան հանիր բառերով ասել եմ մեր հարգարժան ծնկահողը և ընտանիքը։ Հանգարժան խաղոր և կամուկիտի, որում սկասի սրտանց ու սիրով բաժակ են բարձրացում և բայելով ձեր կենացը, ձեր ընտանիքի կենացը։ Իշպես իրեն բարենոններ սովորութային իրավունքով ավանդատար ընտրկով պատվավոր անձնավորություն են կաղոզում։ Այդ իսկ պատճառով է, որ երբ սանիկների ընտանիքում տոտվում են գեղեցիկ հատիտեր, բացվում են առանց սեղաններ, հավոր ու կարոպիկին ամենագլխավոր տեղն է զբաղեցվում այդ սեղանների շուրջ, ինչպես այսօր մեր հարելաշան հավոր ու կարոպիկին է զբաղեցվում իրենց սիրելի հայրենիքի հետ միասին, ինքն լավ է իրենց միասին։ Հարգարժան խաղողական ընկալի հաջողություն եք ցանկանում ձեզ, հավոր ջան, տեղը լինես, ծառովը լինես խաղողական ավանդույթների, որը իհայտերին շատ հրելիս դեր ուրախական ժամանակներից։ Ասեմ ավելին, քանի որ այսօր տեղի են ունեցել նաև մանկավարժություն, որի Մարինեի հետ կապված հոմարտականությունը էլ ավելի է շատանում։ Մի երկրորդ սաց եւ արդեն Հայաստանում տեղի են ունեցել մանկավարժություն, քանի որ մանուկը ունացի եւ այդ խոսել եւ հասկանալ ամբողջ պատասխանատվությունը կրել են հենց խաղորը։ Այնպես որ տեղը լինես, խաղող լինես խաղորական ավանդույթների եւ հրաշալի խոսքեր, որ ասված է խաղող սանիկ մեծ ընտանիք, իրավիտով ձեզ համարտարնա կանցնեք հայ ավանդական ու հրաշալի ընկալի։ Ուզում եմ բաժապարսացնենք բարեկամներ և խոնենք մեր խաղորի երշական հիշական հայրիկի կենացը Սարբատ Գրիգորյանի կենացը, որը ծավոտ սրտի ֆիզիկապես այսօր տեսել չէ, Թոմասու Լույսը իշի Հավուշա հայրիկի շիրիմի և նրախված Հարետովի շովա Վայրին խաղորական ընտանիքի քանդ ու գեղեցիկ կենացը բարեկամներ Անուշ լինի, և այս հրաշալի կենացը իրենց գեղեցիկ ձայնով կծարկեցնեն ազգագրական երկիշներ, սիրված երկիշներ Սիվան Հովանիսյանը և Ռոբերտ Սարգսյանը, բարույթներ։ Oh!
Kliniku Poliklinik z Okolicą. Zapraszam Misza z symbolikiem nas, szefowe uchwałki Anna Lewy. A na zakupem Boża Głosa z rynku Marekom Elikiem z Konejny Wyrzyć. Moliny Poliklinik na sobie od bardzo zaparunek Moliny Poliklinik. Wódkę Moliny Poliklinik. Hej, mam Marię Latinię, biorę co parę, bardzo z widzą z ratun! Zwykle na cały pis, ale przyczyną jedna pieczę się nie opłatam ze stronitej kotic. On pokazuje mnie z jednym Marię Latinię. Nasza pasa synu, chłopie, dyrnik, chłopiki, teraz mówię o opiki, nie przyjaźni, bardzo co parę, dyrnik, chłopiki, nie opłatam ze stronitej kotic. Mówię o opiki, nie opłatam ze
Yeah.
Hey, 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 hey
Thank you.
Das hat geschafft, seine Transport.